համար վլոգ նկարեմ։ Մենք գնում ենք Գյումրի Լույսի պարի խմբով, այսօր Լույսին այնտեղ համերգ ունի տալու։ Լույս, ողջույն։ Ուրախ ես։ Ինքը շատ-շատ է սպասել այս համերգին ու մենք հիմա գնում ենք Գյումրի, որ ինքը համերգ ունենա այնտեղ։ Շատով գնում ենք։ Լուսին մազերը պետք է մեկ կոկոս անենք։ Իրականում ես ուզում էի հասնեի տեղ նոր անենք, բայց պետք է մեքենայի մեջ անեմ, որ հասնենք տեղ, կարող այնպես ստացվի, միանգամից համերգը սկսի, հասցնեմ գոնե մազերը հավաքած լինի, չէ՞։ Պահի։ Մենք առաջ, Space Jam։ Իմ մազերը կոսարեցի։ Հələ պտտվի թող տասնել։ Դեք ինչքան սիրուն կոսար եղել։ Պտտվի։ Տեսա, տեսա, դե պտտվի քեզ, դե Այստեղ ես ու Լուսին նեղվեցինք, պաշտպանեցինք, որ ակետը բերեն չեն բերել, չէ՞։ Նեղվեց։ Ասում է, ինչի ակետները չես բերել, կարող ինքը նեղվել է, չէ՞։ Տենց պաշտպանեցինք, որ ակետներին էլ չեն բերել։ Հասել ենք Գյումրի Օազիս։ Հիմա այստեղ ենք գտնվում, բարձրացանք վերև, երեխեքին փոխեցինք, իրանք վերևում են։ Հիմա իջելու ենք, ուզում եմ ձեզ բեմը հեսա ցույց տամ, կտեսնեք։ Այս մերոնք չեն, բայց հեսա մերոնք բարեն կնկարեմ։ Էս մեր խումբը չի, բայց էս երեխեն շատ սիրուն է պարում։ Բարը արդեն պարել է, շատ մարդ կա։ Սպասում ենք երկրորդ պարը պարել։ Երեկ համերգը վերջացավ, երկու պար պետք է պարեր, երկու պարն էլ շատ սիրուն պարել է։ Հիմա մենք մինչև ժամը 6 է, ժամանակ ունենք այստեղ զբոսնելու Վառեմ Մարեմին, այսինքն Վառեմ Մարեմի մեջ է այդ կինոյի, թե Էմի կինոյի մեջ է, չէ, ոնց որ այդ կինոյի մեջ է հենց, որ գալիս այստեղ նկարվում են։ Մի խոսքով, հիմա ես ու Լուսին գնում ենք մի հատ իրա հագուստները թողենք ավտոբուսի մեջ, որովհետև շատ ծանր է։ Ես էլ փոխեմ իմ վերխը, որովհետև ամբողջությամբ Լուսին վրաս լաքաներ արել ու գնանք զբոսնելու մինչև ժամը 6-ը։ Միայն տաբատս իրականում վերխս չփոխեցի, որովհետև շոգ է, իսկ իմ բերածը կիսա երկարաթև է։ Հիմա այսինքն պատրաստվել ենք ես ջինսով, Լուսին ջինսով, իրականում իմ վերխն էլ էր սև, որը որ վերցրել էի, բայց այդ մի քիչ հովին կհագնեմ, հիմա շատ շոգ է իրականում։ Հիմա տաքսի եմ կանչել, գնանք Վառեմ Մարեմ։ Գնանք այնտեղ, այդտեղից հետո ուզում եմ գնանք այստեղի եկեղեցին ու հետո տեսնենք ուր կգնանք, համ էլ ուզում եմ Լուսին տանեմ պոնչիկ մոնչիկ, այնտեղ պոնչիկ ուտի ու եթե տեսնենք սիրուն ռեստորան կա, նաև այնտեղ կարելի է նստել։ Վառեմ Մարեմի մոտ ենք, այստեղ ցույց է տալի, թե ինչպիսին է եղել շենքը, բայց հիմա ոնց հասկանում եմ, ամբողջությամբ քանդված է։ Շատ-շատ ափսոս է, որ քանդված է իրականում։ Հիմա սենց նեղ տեղով պետք է գնանք։ Գնանք, տեսնենք, մնում է անցնեմ ստեղով, անցի Լուսի։ Գնանք, տեսնենք, ենք դուրս գալիս։ Հա, դուրս են գալի ետ բակը հենց։ Գնա Լուս։ Անցի աղջիկ։ Այստեղ հարստանոց կա, հեսա մենք հետ գալուց կմտնենք այնտեղ նաև։ Հիմա դուրս գանք այստեղից։ Տոր Լուս թաթիկը։ Անի ջան, անի, երեխեք, անի ինքն է տվեք իրան։ Ենք եկել։ Ձեզ ցույց տամ շենքը շատ հին, քանդված է, շատ հին է։ Այստեղ այն պատն է, որտեղ անուններ են կպցնում քարերով։ Այստեղ էլի սիրուն բաներ կա, այստեղ նրանց նկարներն է փակցված պատի վրա։ Սենց ընդհանուր խոսքը շատ սիրուն է։ Ուժեղ մեջտեղն եք խփելու, մի հատ աջ, ձախ, ոնց ես ես հարմար պահել։ Ոնց ես, հատ ուժեղ մեջտեղն եք խփելու, հենց ասի ոնց խփեք։ Չվրազնա, որ փուշ չխփեք։ 3, 4։ Քանի որ կամուց խփեք։ Ես խփեմ, Զատը դու խփեցիք, ես արդեն վախենաք, երեխեք։ Վառեմ Մարեմի բզնոց, որտեղ Ֆրունզն է իր հայտնի խոսքով, իսկ հետևում Վառեմ Մարեմի բալկոնն է։ Հռչակ դեմքեր, քաղաքական գործիչներ, երգիչ, դերասան, չեմպիոններ ունենք պատի վրա։ Դուք էլ Այս պատի մասնակիցը այսօր կրնաք ավելցնեք ձեր անունը Forever in Gyumri պատի վրա։ Մոտ 100,000 հոգի մարդ ամբողջ աշխարհից։ Ահա, հիմա մենք էլ ենք ամրացնելու մեր անունները։ Մարիամը կնկարե ձեր դիմանկարը ձեր բաժակի վրա ընդամենը 5 րոպեի ընթացքում, պլյուս կոֆե խմելուց կես կատակ, կես լուրջ կենեք գուշակություններ Գյումրիի բարբառով հենց ձեր մասին։ Այնպես որ կոֆեներդ կխմեք զգույշ, սաղ Միշտ կսեմ։ կխմեք, որովհետև գաղտնիքներ կարող Շատ սիրուն է իրականում այստեղ ամեն ինչ։ Ինքը չէ, մի նայ, Ասլանն է։ Ասլանը գյումրեցի ամենահայտնի շունիկն է։ Ինքը բլոգեր է։ Ասլանն ունի Instagram-ի էջ, Instagram-ում ունի 7000-ից ավել հետևորդ։ Ասլանի մասին կան նկարած դաժե հաղորդումներ։ Օրինակ, Հանրայինն է իր մասին պատմել, Ազատություն ռադիոկայանը եւ այլն։ Կարաք մտնեք Էս նայեք։ մյուս շունիկը, աղվեսիկը, Ասլանի կնիկն է, իրանք մարդու կնիկ են։ Ահա։ Ձեր թերթերի հետևը իրանց մասին ինֆո կա։ Ահա, անպայման Ստեղ կկարդամ։ կանցկացնենք վարպետաց դասեր, կարելի է գալ, միանալ մեր վարպետաց դասերին, պատրաստել Գյումրիի կոլորիտով լցված լիքը տարբեր հետաքրքիր առարկաներ։ Որը պատրաստում եք Պատերին դուք կախված երեխեք։ նկարները խորհրդային Հայաստանի վաստակավոր նկարիչ է Խաչատուր Վարդան։ Մենք վերցրել ենք Լ, Ա, Ն, Զ, մեր անունների տառերը, որոնք հիմա կկպցնենք այ այս պատին։ Հիմա ինձ օգնում են, որ մենք պատի վրա ամրացնենք մեր անվան տառերը։ Սիրուն տեղ ենք գտել։ Հələ դիք դուր ինձ։ Խնդրեմ։ Եսի, Սա եսի։ Հա, օքեյ։ Ոյ, բայց դա շատ բորով է։ Իա, եղավ քեզի, ել։ Ընկար, ընկար, ոչինչ, անունդ կեղն է արդեն պատին։ Մամա ջանը, էս անգամ չի օգնե, Զոյա։ Առայժմ եմ կպցնում։ Իրական շատ սիրուն է ձեր արհեստանոցը։ Ապրիք շատ։ Շատ հավեսն է ամեն ինչ։ Ուրախ ենք, որ եկել եք, հասել եք մեզի հյուր, այ մարդ։ Շատ շատ լավ է։ Այստեղ արդեն մեր անվան տառերն էլ կան։ Ինչ գույն կբռնես։ Մանուշակագույնն եմ։ Մանուշակագույնին գնացինք, ահա։ Եմ նենց, որ իմ աղջիկների սիրելի գույներով լինի։ Ահա, վարդագույնը ում սիրած գույնն էր։ Գույնն է։ Ահա։ Մանուշակագույնը իմ ու փոքր աղջկաս, Անգելինայիս։ Ահա։ Դրա համար իմ ու Անգելինային ես կներկենք մանուշակագույնով։ Զոյա, անպես սիրուն կադր եմ բռնե որ։ Շնորհակալ եմ, որ ձեր ժամանակը տրամադրեցիք։ Մեծ սիրով։ Ուրախ ենք, որ եկե հասել եք Գյումրի ու հատկապես որ եկել եք մեզի հյուր։ Հա, ամենաառաջին տեղը այստեղ եմ եկել։ Բզեց։ Հա, ուրիշ տեղ դեռ չեմ գնացել։ Այնպես որ Գյումրի գալուց Վառեմ Մարեմը պարտադիր այցելելու վայր է, չէ՞։ Չգիտեմ։ Ադի գովազդ է։ Որ գան այստեղ ու չգան Վառեմ Մարեմ, կարծում եմ անիմաստ է Գյումրի գալը։ Զոյա, ադի վсё, մնաց շատ մի հատ գովազդ նտարը։ մեր տեսակում։ Չէ, անկեղծ եմ Հա։ ասում, անկեղծ սրտով եմ ասում։ Իսկ թվում է հենց իրանց համար են գալի Գյումրի։ Չգիտեմ, ես որ ասում Բզեց։ Գյումրի իրենց եմ պատկերացնում։ Վсё, ամուսինս էլ տանենք կապույտ։ Շատ սիրուն է։ Հələ ուրա։ Այստեղ է։ Բայ, Շատ, բայ, շատ բայ, մամ սիրուն ենք։ տեսնենք։ Շատ լավն ենք։ Ահա։ Հրաշք։ Սպասե, ճիշտ ես։ Ճիշտ է։ Նոր իջի։ Հովին կառնի, հովին կառնի, որ գլուխը դարել չի։ Զոյան իր ընտանիքի անդամների հետ մնաց ընդմիշտ Գյումրիում, այս հրաշք պատի վրա։ Ֆրունզեն էլ հետը, Ֆրունզեն էլ։ Ֆրունզեն է հետը։ Այո, պարտադիր։ Այս արտահայտությունը շատ սիրեցի, ճիշտն ասած, դրա համար հենց։ Ձեր ստակ Աստծուն կսի։ Այո, դա շատ շատ այս երաժշտությունը։ Այ, այ, այս երաժշտությունը ձեր պատվին է։ Իսկ դու ընկեր Մեսրոպ, դու գնա այնտեղ պոստի վրա վերնգի։ Իսկ դու Ռուբեն տղա, ռուսը վառել եմ ու պիտի վառեմ։ Վառել եմ, պիտի վառեմ։ Վառեմ, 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 վառեմ։ Դե վառեմ, հենց պիտի վառեմ, հապա։ Վառել եմ ու պիտի վառեմ։ Վառել եմ, պիտի վառեմ։ Վառելու ես կամ։ Զոյա, Վառեմ։ խո վիդեոմ չեմ նկարել չոտքի։ Ինձ է գտավար բոմբ վիդեո եղավ։ Մի կան ամեն մարդուց պես չի նկարել։ Անչափ շնորհակալ եմ։ Մենք հիմա գտնվում ենք Վառեմ Մարեմի արհեստանոցում, այստեղ մեզ նվեր են արել, վարպետաց դաս են մեզ հետ անցկացնելու, շատ արագ, ինչի համար անչափ շնորհակալ եմ ձեզ, շատ սիրուն են մեզ դիմավորել, շատ սիրուն ցույց են տվել ամեն ինչ, ու հիմա մենք պետք է այստեղ ինչ-որ բան պատրաստենք, հա ոնց որ։ Հա, ուրեմն վարպետաց դաս ունենք, որը կկոչվի Գյումրիի դռներ։ Քանի որ մենք մշակութային մայրաքաղաքում ենք, մենք որոշել ենք մեր արվեստանոցի ինչ-որ նպատակներից մեկը ոչ միայն մեր հյուրերին ցույց տալն է արվեստն ու արհեստը, այլ նաև նրանց մասնակից դարձնելը այդ ամեն ինչին վարպետաց դասերի միջոցով։ Այսօրվա մեր վարպետաց դասը կկոչվի Գյումրիի դռներ։ Յուրաքանչյուրը, այսօր մեր ու աղջիկ, իրար հետ ձեր ձեռքով լրիվ զրոյից պատրաստելու եք Գյումրիի հուշանվեր դուռ ու ստացված արդյունքը անմիջապես դասի ավարտին տանելու եք ձեր հետ։ Ինքը շատ պրոդուկտիվ մաստեր-կլաս է, դրա համար այս վարպետաց դասը այդքան շատ մարդ կսիրե։ Ուրեմն, որպեսզի միասին լրիվ զրոյից պատրաստենք Գյումրիի հուշանվեր դուռ, ունենք սեղանի վրա պատրաստված նախապես գիպս, ֆորմաներ, այս ֆորմերի միջոցով մենք կլցնենք այսօրվա մեր Գյումրիի դուռը ու ստացված արդյունքը վերջում կգունավորենք, կտանենք։ Ահա։ Ֆորմեկի միջոցով տարբեր նյութերից մենք կպատրաստենք Գյումրիի դռները, օրինակ կավից, օրինակ շոկոլադից, օճառից, մոմից, բայց վարպետաց դասի համար ամենահարմար տարբերակը գիպսն է։ Գիպսը 25-30 րոպեի ընթացքում ձեռք է բերում իր ամրությունը, բայց որպեսզի մենք այդքան երկար չսպասենք, գաղտնի նյութ ունենք, սաղ այդ խոհանոցների մեջ կա։ Ինչ է։ Աղ։ Աղ։ Երբ ավելացնենք աղ մեր խառնուրդի վրա, ռեակցիան 30 րոպեից կկրճատվի, կհասնի մինչև 3-ից 5 րոպե ընդամենը։ Պատկերացնում եք։ 3 րոպե անց արդեն կարելի կեղնի իրանք գունավորել։ Հավասար պրոպորցիաներով ունենք գիպս ու ջուր։ Գիպսը լցնելու ենք ջրի վրա և ոչ հակառակը։ Չենք խառնելու ընթացքում, մինչև ավելացնում ենք աղը։ Սկսեցինք։ If we tried it, we can make it. But don't we ever just take some chances and stop your thinking and start your living? Get your shoes on, we're going dancing. These little problems, we could solve them. Try another, but I know you got one. But there's no hurry, the limelight's calling. In the van we're driving to Austin. This feels like time is making fun of me. Ticking away at the walls and I can barely breathe. This might be my only chance to leave. Let's not miss this opportunity. Leave Հիմա մենք եկել ենք Մարիամի մոտ։ Այստեղ մենք սուրճ ենք խմելու, որտեղ ինքը նկարելու է ինձ, չէ՞, ճիշտ եմ հասկանում։ Ահա, նկարելու է ինձ, հետո պետք է նայեք բաժին։ Նարեստի զանգե։ Կոֆեներ նոր խմեք գնանք, ես էլ 5 րոպե կանգնեմ կնկարեմ։ Всё, ես պետք է ուղղակի կանգնեմ, դուք նկարեք։ Ես բան դու խելոք կանգնես։ Դու հեռախոսը տենց լավ։ դիլես Հա։ Ես քեզի ընթացքից Զանգում են։ Ձեզ են զանգում։ Հա, ինձ են։ Այո, այո։ Դու է կրնաս հետ զանգես, հələ ձեր տան հին համարը քաշել։ Համար եմ քաշել։ Համար է։ Օ, մի րոպե։ Ոնց է։ 47 Էն կողքի սեղանին կզանգես ի դեպ։ Ինչի զգացել է րոպե։ Ոնց զանգում։ Ստեղ կզանգեմ։ Վայ, վերցրու լուս։ Ինձ սիրուն կնկարեք։ Ինչ որ կա, շատ սիրուն։ Ահա, ընտի։ Всё, մոտիկ արի։ Ինչքան պրոֆեսիոնալ որ կարող է գրիչով թղթի բաժակի վրա մարդու դեմք նկարի, չգիտեմ։ Ախ, սիրահարվեցի այստեղին, անկեղծ եմ ասում, շատ շատ տպավորված եմ։ Մարիամը ինձ նկարել է, հիմա սուրճ է իմ համար պատրաստում։ Այսինքն ես պետք է սուրճը խմեմ, նոր նայես։ Հա։ Ես պետք է հիմա սուրճը ստեղ խմեմ ու Մարիամը նայի։ Կես կատակ, կես լուրջ, թե լրիվ լուրջ։ Լավ է լուրջ։ Լավ է լուրջ։ Հենց որ հեսա սուրճս խմեմ ու բաժակս տանք նայի, տեսնենք ինչ է ասելու։ Այ, արամ թե ուզեն տնամ բաժակը։ Всё, Մարիամն ասել է, որ տղա ենք ունենալ։ Մարդու բոնուս գուշակությունների։ Տենում եք։ Այսինքն լինելու է ամեն դեպքում։ Всё, վերջացավ։ Մանավանդ որ ես եմ սել։ Всё։ Նայեք, հիշեք, էս գնալու է YouTube, նենց որ հիշեք։ Հիշեք, որ մաղարիչով ետ պիտի գայինք։ Անպայման, всё, պայմանավորվեցինք։ Մենք Ռաֆայելով։ Всё, ահա, էդ էլ հիշեք, որ գրեք, ասեք, չմոռանամ։ Շատ կարևած պետք է կոֆեին։ Չէ, ես դառն եմ խմում։ Լավ մտքերով խմենք։ Հա, ես պետք է մտքերով խմեմ, Դու պիտի օքեյ։ լավ մտքերով խմես, կրկսնելով խմես, Օքեյ, всё, հասկացա։ Ֆրթսնելով։ Օ, շատ համով է։ Հա, ապրեք։ Եղեք փողոց այնքան սիրուն, ասենց երկար փողոց ա գնում։ Սիրուն։ Ամբողջը ինքն է նկարել ձեռքով ու գրիչով։ Ես չգիտեմ էդ ինչ տաղանդ ա, բայց Մարիամը տիրապետում է այդ տաղանդին։ Երկնքից ընկավ վերս տաղանդ։ Ահա, տեսնում եք, լրիվ։ Ես էլ Բարբարա այնքան եմ սիրում։ Ես հիմա առաջ անգամ տեսնել եմ իմ նկարը, որը որ նկարել է Մարիամը բաժակի վրա։ Ապա Շատ սիրուն է։ բան է։ Մի այս ամպիկի մեջ լավ բան պիտի գրես, ինչ որ կմտածես այս Ես բանը։ գրեմ։ Հա։ Դուր ես քեզի կնկարեմ, դու Ինչ գրե։ գրեմ։ Լավ բան չգիտեմ, ինչ լավ բան կմտածես, հետո կնոս Սիրեմ գրես։ գձեզ, այդ կարելի է գրել, բայց ես գրե։ ինչ եմ գրում։ Ոչինչ, կարևորը դու գրես։ Я видео сниму, ты вот так сделаешь, вот так. Է, մենք մունատով կսիրենք։ Да, да, пойдем. Նայեք։ Երկու հրաշք մի տեղ։ Հետո ինչ էլ երկու երթեք։ Լրիվ։ Մամա, ինձ ասում ես գուշ խմի բաժակը, որ ես բաներ չասեմ խայտառակ լինես։ Մանավանդ որքան մարդ կնայեն։ Մանավանդ որ շատ մարդ է նայելու։ Հիմա Լուսին ինձ է զանգում։ Ու ես պետք է խոսեմ։ Ալո։ Հիմա Մարիամը նայում է իմ բաժակը։ Всё։ Նայեք, ուրեմն մենք նոր տեխնոլոգիայով բաժակ կնայենք, բայց ավանդույթները պետք է պահել, գիտեք, Գյումրին ավանդապաշտ քաղաք է, չէ՞։ Դի մի հատ աջից ձախ իրեք կապով խտացնենք, ասել այդ կապի մեջ մտնի կորպորատային դեր, սորսածներ շուտ եղնի, շուտ տանք, խոսք էի տվել, չէ՞, որ պիտի շուտ տանք ու նայենք։ Շուտ տվեցինք։ Նայ։ Ինչ բան կար գրած։ Ինձ խաբել են իրանք։ Չենք խաբել, շուտ տանք ու նայենք, սա ինձ էլ է մերել ենք։ Քուկը գրած է, որ կուպալնիկ ու չբլախ մարդիկ կտեսնին, սի չէ, ինչ մտածիր կերևա, աշկիս մարդու հետ տակ երկի լողնալու պիտի հեշտաս դու։ Տակ երկի լողնալու պիտի հեշտակ, բայց չբլախ մարդկանց քիչ կնայես։ Կուպալնիկից բացի խալատ կվերցնես, որտեվ հայերը խալատով կլողնան։ Պուխովի հաստ ֆիոլետովի, կարծես այդ գույնն է սիրելի, հա։ Պես որ պատրաստվի, խալատով պիտի մտնես ծով։ Ես կիմանամ, նայ Բայց կլինի, որ ես նայեք իրոք գնանք ու ես խալատով մտնեմ։ Հա, այդպես պիտի մտնես, երև այդպես է։ Հենց գնացինք մի հատ տենց վիդեո իզի սպասենք ժողովուրդ։ Խալատով ծովի մեջ։ Անչափ շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ լավ օր ենք մաղթում։ Գնացինք տեսնենք ձեզ։ Արի կյանքս։ Մենք եկանք Գյումրու հրապարակ, այստեղ միտեղ նստեցինք, հաց կերանք։ Իրականում ընդհանուր շատ համով էր ամեն ինչ, բայց սպասարկում մի բան այդքան էլ գոհ չէի, չեմ ասի որտեղ ինչ, բայց ամեն դեպքում հիմա գնում ենք եկեղեցի։ Գնանք սկզբից այս եկեղեցին, հետո կարծում եմ կգնանք այն մի եկեղեցին։ Այդպես, հիմա Լուսի հետ գնում ենք։ Լուս, Լուս, մի հատ մամային։ Ասում եմ, մամա, այսօր լավ օր ենք, չէ՞, անցկացնելու։ Հույս ունեմ լավ է, չէ՞, անցնում։ Գոհ ես։ Հա։ Հա, հիմա եկեղեցի ենք գնում։ Հիմա եկեղեցի ներսում ենք, շատ սիրուն է, անկեղծ եմ ասում, շատ-շատ սիրուն է եկեղեցին։ Ու ես չգիտեմ, ես որ մտնում եմ եկեղեցի, մոռանում եմ ամեն ինչի մասին, իմ մտքերը ամբողջությամբ ցրվում են, կորում են, ես չեմ կարող ոչ բանի մասին մտածեմ, ես մենակ ամեն անգամ իմ մտքում ասում եմ, որ Տեր ջան, շնորհակալ եմ։ Ու անդադ սկսում եմ ասել, թե ինչի համար եմ շնորհակալ։ Ես եկեղեցում միայն դա եմ կարողանում ասել, ինձ եկեղեցում ուրիշ բաների մասին առհասարակ չեմ կարողանում մտածել։ Ես չգիտեմ, դա ոնց է աշխատում ու ոնց է լինում, բայց այդպես է ինձ մոտ միշտ։ Ինչ ես ուզում Աստված պապիկից։ Որ մեզ առողջություն տա։ Ու մեզ պահապան։ Իմ սեր։ Եկեղեցի մտանք, դուրս ենք եկել։ Հիմա գնում ենք դեպի եկեղեցի։ Այստեղ ֆայտոններ կա, ու հիմա ես ձիուկին եմ սիրում։ Առաջ անգամ ի դեպ ձի սիրում։ Բայց խելոք է շատ։ Կարգ ենք նստել Գյումրիում, վառեմ մարեմ կարգերից ոնց որ լինի։ Լուս, Լուսի։ Շատ սիրուն է։ Այն բանն է, որ ասում է, հենց ասեմ 1, 2, 3, ծիծաղակ։ Այդ պահն է։ Հենց ասեմ 1, 2, 3, ծիծաղակ։ 1, 2, 3։ Չգիտեմ։ Շատ հավես է, ուղղակի պետք է կարողանաք այս ամեն ինչը վայելել, հասցնել, ժամանակի մեջ տեղավորվել, որ ամենտեղ պտտվեք ու մանգաք, Հիմա չգիտեմ մեր ժամանակը ինչքան կհերիքի, բայց փորձում եմ մաքսիմալ մի քանի տեղեր գնալ, որ հավես լինի, վառեմ մարեմում շատ լավ անցավ ամեն ինչ։ Հիմա այստեղ կարգում ենք, այն եկեղեցին մտել ենք, դե արդեն ցույց տվեցի, հիմա այս մյուս եկեղեցին կգնանք ու եթե հասցնենք, Պոնչիկ եմ ուզում գնամ անպայման, որտեղ այստեղի Պոնչիկը շատ հայտնի է, ուզենամ անպայման այցելենք մի հատ։ Ինձ երին ձեզ ցույց տայի, բայց երե այստեղից չեն երևում, չգիտեմ։ Կարգն եմ ուզում ձեզ ցույց տամ։ Այս ձիուկներն էին մեզ տանում, այս կարգով էինք։ Եկեղեցին ենք մտնում։ Այստեղ շատ ավելի ուրիշ է։ Խորանն էլ այստեղ ամբողջությամբ ուրիշ։ Բայց շատ սիրուն է։ Անկեղծ, խորանը շատ սիրուն է։ Գյումրու հայտնի փողոցներից մեկում ենք։ Ոնց որ մեր բան լինի, Հյուսիսային պողոտան լինի իրականում, բայց էլի շատ-շատ մարդ կա։ Տնանք մի հատ սիրուն տեղ կգտնենք, նստենք սուրճ խմենք։ Ինչ որ սենց կողպեքների, սիրահարների համար է։ Ափսոս իմ սիրահարը այսօր ինձ հետ չէ։ Այսօր ես Լուսիի հետ եմ, Նարեկի հետ չէ։ Իրական չգիտեմ այս կողպեքները որտեղից են կախում, ու որտեղից են վերցնում։ Թե չէ կարելի էր։ Ուզում ասի ինքը կարա բացի։ Դե արի, գնացինք։ Հիմա ես ու Լուսին եկել ենք Գյումրու այս փողոցում, սիրուն, նստել ենք այստեղ Լեմոն այս սրճարանում ու միասին ուզում ենք սուրճ խմենք, չէ՞։ Լուսին իրան կոլա է պատվիրել պաղպաղակով, իսկ ես գլասե ու կրեպ մրգերով։ Այդպես սուրճ խմենք։ Մամա ու աղջիկ այսօր օր ստացվեց, բայց անպայման երբ որ գնամ քաղաք, պետք է Անգելինայի հետ էլ սենց մի հատ օր անցկացնել, մենակով, միայն ես ու Անգելինաս, իրան է կտանեմ, ման կտամ, ինչ որ միտեղ զբոսնենք իրար հետ, որ Անգելինայի հետ էլ օր ունենամ։ Կարծում եմ այդ շատ հավես կլինի, այդպես։ Սուրճս խմեմ ու գնանք, կարծում եմ կհասցնենք արդեն, որովհետև ժամը 6-ին ավտոբուսը այստեղից պետք է շարժվի ու ժամը 6-ին պետք է այնտեղ լինենք։ Քանի որ ժամանակը կար ու մենք կարող էինք սուրճ խմել, որոշեցի, որ այստեղ սուրճը կխմենք։ Ես ինչ ունես, ով շատ է դողնա։ Դու պետքա դու որոշես, ուր ես ուզում գնանք։ Դե դեռ չեմ որոշել, բայց Լավ, դեռ կմտածես։ Հա? Լավ, մտած բասեյնում։ Բասեյնով տուն, всё։ Մամա աղջիկ նստած սուրճ ենք խմում, ես դե սուրճ եմ խմում, Լուսին իր պաղպաղակն ու հյութը։ Ու քննարկում ենք, որոշում ենք, թե իրա ծնունդը ոնց ենք նշելու, բամբասում ենք այսօր։ Բայց մամա աղջիկ խոսակցություն ենք ունենում։ Չէ՞ սերես։ Չգիտեմ, շատ հավես անցնի։ Շատ համարավ։ Խաղաղարեն չի խաղալ։ Այս հին շենքերն ա, այս հին իրանց սիրուն փողոցներն ա շատ սիրուն, օրինակ կենտրոնը այդքան էլ սիրուն չէր, որովհետև այս հնությունը չկար։ Իսկ այս փողոցներում հնությունը պահպանված ա, դրա համար սիրուն ա, չգիտեմ։ Ասել որ գրում ա, ես այդ բանը ֆիլմն եմ հիշում, շատ-շատ նման ա հենց այդ ֆիլմի շենքերին, այն որ իրանց հնությունը իսկականից պահպանված ա։ Նայեք, օրինակ այս փողոցը շատ հավես ա։ Գնանք մտնենք Պոնչիկ, իրականում շատ էի ուզում մտնեի, բայց ծնողները ասացին, որ ահա որ հերթեր ա, շատ-շատ ա հերթը ու 40 րոպեից ավել պետք ա սպասենք, որ ինչ-որ պոնչիկ կարողանանք վերցնենք, դրա համար էլ չգնացի, ժամանակ էլ չկար։ Մի խոսքով հիմա եկել ենք, նստել ենք արդեն ավտոբուս, հետ ենք վերադառնում Երևան, դեռ չի շարժվել, հեսա կշարժվի։ Բայց օրը շատ լավ անցավ, իրականում եթե գալիս եք, պետք է մի քիչ ավելի երկար ժամանակ գաք, որ հանգիստ կարողանաք զբոսնել։ Ճիշտ է, մենք զբոսնեցինք, ամեն դեպքում եկեղեցիները այցելեցինք, տեսանք, էլի լավ անցավ, բայց ես չեմ սիրում սենց արագ-արագ բաներ, ես ավելի հանգիստ եմ սիրում, ավելի թեթև, բայց էլ Լուսին էլ օգնեց։ Ամեն դեպքում սիրուն էր, լավն էր, մեկ անգամ կարելի էր գալ, բայց որ ասեմ շատ սիրեցի, չէ, Գառնին օրինակ շատ-շատ էի սիրել, Գյումրին տենց շատ չսիրեցի, բայց շատ լավն էր, հավես էր։ Մենակ շատ սիրեցի Բարեմ Բարեմը, մնացածը նորմալ էր, սովորական։ Այդպես մենք գնացինք, սա Գյումրիից վլոգ էր, դες համար, հետագայում չգիտեմ էլ ինչ վլոգներ կնկարեմ կամ կնկարեմ թե չէ, բայց հույս ունեմ, որ այս վլոգը կհավանեք, մեկնաբանություններում գրեք, ուզում եք նմանատիպ վլոգներ շատ լինի մեջում, թե ոչ, ու գրեք ձեր կարծիքները մեր ընտանիքի վերաբերյալ։ Սիրում եմ բոլորին շատ շատ շատ, պաչիկներ, մենք գնացինք, այսքանով ավարտվեց մեր վլոգը։ Մի հատ ասա հաջողություն, պաչիկներ, պաչիկ։ Դե պաչիկներ, ապրես։